3 դասարանից սովորողներն ենք։ Մենք այսօր եկել ենք 21 դասարան, որ սովորացնենք վարել բլոգ։ Մեր հիմնական գործիքը մեր համակարգիչն է։ Մենք օգտագործում ենք մեր բլոգը, այնտեղ մենք տեղադրում ենք մեր բոլոր առաջադրանքները եւ տնայինը։ Ողջույն, ես Վիկտորիան եմ եւ հիմա ես ցույց կտամ, թե ինչպես մուտք գործել EduBlogs։ Աշխում գրում ենք EduBlogs, սեղմում ենք առնի առաջին հղումը։ Երբ բացում է սեղմում բլոգին, հիմա գրում ենք մեր հիմքանը, իսկ հետո գաղթավորը։ Բացում է մեր բլոգի կառավարանքը, հետո սեղմում ենք տոնը և ուսում ենք կարոր ինչ։ Բլոգում այստեղ գրած է իմ անունը Վիկտորիա Միրզոյան, իսկ ներքևում գրած է դպրոցի անունը Հարավային դպրոց և իմ դասարանը, իմ մեկ դասարանը։ Այստեղ հիմնարկն է իմ մասն եմ գրել և իմ նկարն է։ Ներքևում օրացույցն է, այստեղ բերում է, թե որ օրերն եմ ես իմ բլոգում տեղադրել նյութ։ Այստեղ իմ կարգերն են։ Կարգը դա այն է, ես օրինակ նյութը տեղադրում մաթեմատիկայի հետ կապված։ Բացում եմ կարգ, բաժին։ Եվ սեղմում մաթեմատիկա։ Ես գնում եմ այստեղ, ես սեղմում մաթեմատիկա բաժինը, բացում եմ իմ մաթեմատիկայի բոլոր նյութերը։ Սեղմում եմ օրինակ գարնանային առաջադրանքներ, բացում եմ այդ առաջադրանքները։ Այստեղ որոնում եք, եթե ինչ-որ մի բան եք ուզում գտնեք, բայց թերթում եք և չեն գտնում, այստեղ գտնում ենք այդ նյութի վերնագիրը և բացում ենք։ Իսկ ես Վաղարշակն եմ, Վաղարշակ Թանդրոսյանը, իսկ սա իմ բլոգն է։ Իմ բլոգի պաստառը, ինչպես նկատեցիք, ուրիշ է, և դուք էլ երբ որ բլոգը մենք կկարողանաք ձեր բլոգի պաստառը փոխել, այստեղ է որոնում դաշտը, այդպես դուք կարող եք օրինակ գրել մաթեմատիկա։ Եվ գիտեք հարցունքները։ Սա իմ օրացույցն է, այստեղ նշված եմ այն օրերը, որտեղ ես արել եմ տեղադրել եմ բլոգ ինչ-որ գործ, և եթե ես ընտրեմ այստեղից նյութի, որ նշված է կանաչով, որ նշված է կանաչով, կբերի այն փոստերը, որը ես հրապարակել եմ այդ օրը։ Սա բլոգի կառավարակետն է, բլոգի կառավարակետում կարող դասել մանրամասները բլոգի մասին և որևէ գործողություններ անել բլոգի հետ կապված։ Օրինակի համար մենք ունենք գրառումներ բաժինը։ Գրառումներ բաժնի մեջ մենք ունենք բոլոր գրառումները, որտեղ կան բոլոր գրառումները և նաև սևագրերը, եթե աշխատանքը չի պատրաստվում, համակարգիչ անջատվում, ամեն համացանց չի եղել, սևագրերը ավտոմատ կպատրաստվեն բոլոր գրառումները։ Ավելացնել նոր գրառում, կարգ է, որպեսզի բաժնի գրառումները տարբեր առարկաների և այլն։ Նաև կառավարությունը կարող է փոխել բլոգի տեսքը։ Այստեղ նկարում ձեր մեր ձերնակիրը և այստեղ գրել մեր աշխատանքը։ Ուղղակ ճամփորդությունները, գրում ենք։ Եվ այստեղ պատմում ենք ամենիշ ճամփորդներ, ճամփորդության մասին և այլն, ինչ-որ պիտի գրել։ Այստեղ մենք ուզում ենք կարգի մասին, մենք նկատում ենք այս հատվածը։ Այստեղ մենք կարող ենք նշել մեր կարգը, ճամփորդություն, կարգը,
կմոռանամ գրել։ Այդ դեպքում, եթե մենք հրատարակենք այս փոստը, մենք կտեսնենք, որ կդեղատվի առանց վերնակին։ Բայց մենք հնարավորություն ունենք այն խմբագրել և փոխել մեր սխալը։ Պետք է ստեղ մենք այստեղ էլիք։ Եվ մենք առանց ուղել մեր սխալը։ Եվ նույնց արդյացնենք։ Բահա, բայց մենք կարող ենք ուրիշի բլոգ ունենք։ Այո, կարող ենք, բայց դուք չեք կարող խմբագրել այդ բլոգը։ Կարող ենք նաև բլոգը դիտել։ Շատ հաճելի դիտել հետ աշխատել։ Մենք սպասենք, որ հաջորդ շաբաթ դուք նորից մոտ գաք ու բացեք մեր բլոգը։ Ձեզ էլ շատ հաճելի դիտել ներկայացնել մեր բլոգները։ Ձեզ Thank you.